Եղբայրներ, դուք ինքներդ գիտեք, որ իզուր չեղավ մեր մուտքը ձեր մեջ, այլ նախապես չարչարվելով եւ անարգվելով Ֆիլիպեում, ինչպես որ դուք էլ գիտեք, մեր Աստուծով համարձակվեցինք պատմել ձեզ Աստծու ավետարանը մեծ ընդդիմության հանդիպելով, որովհետև մեր հորդորը ոչ մոլորությունից է, ոչ պղծությունից եւ ոչ էլ նենգամտությունից, այլ ինչպես ընտրվեցինք Աստծուց հավատարիմ լինելու ավետարանին, այնպես էլ խոսում ենք հաճելի լինելու համար ոչ թե մարդկանց, այլ Աստծուն, որ քննում է մեր սրտերը։ Ժողովրդության խոսքեր երբեք չգործածեցինք ձեզ մոտ, ինչպես որ դուք էլ գիտեք, եւ ոչ էլ եղանք ձեր մեջ ագահությունից մղված, ինչպես որ Աստված էլ վկա է, եւ փառք չփնտրեցինք մարդկանցից, ոչ ձեզնից եւ ոչ էլ ուրիշներից։ Կարող էինք որպես Քրիստոսի առաքյալներ ծանրություն դառնալ ձեզ, բայց համեստ եղանք ձեր մեջ, ինչպես մի դայակ, որ մանուկներ է խնամում։ Նույն ձևով մենք էլ գտածինք ձեզ, հոժար էինք ձեզ տալ ոչ միայն Աստծո ավետարանը, այլև մեր անձը, քանի որ մեր սիրելիներն էիք եղել։ Եղբայրներ, հիշեցեք մեր վաստակը եւ ջանքը, երբ գիշեր ցերեք աշխատում էինք ձեզնից որևէ մեկի վրա ծանրություն չլինելու համար, եւ ձեզ քարոզում էինք Աստծո ավետարանը։ Այս հատվածով մենք տեսնում ենք Պողոս Առաքյալին որպես ճշմարիտ հովիվ, որ տրամադրված, ոգևորված, սիրով լեցուն սկսում է դաստիարակել, հիշեցնել եւ մխիթարել միաժամանակ թեսաղոնիկեցներին։ Բայց այստեղ մի խնդիր կար մեծ։ Թեսաղոնիկեցիների մեջ լուր էր տարածվել, որ Պողոս Առաքյալը ստախոս է, մոլորեցնող է, եկել է իր շահերից ելնելով, եւ Պողոս Առաքյալը լսել էր այս լուրերի մասին, այս ամեն ինչի մասին։ Բայց դուք պատկերացնում եք իր հանդարտությունը եւ հանգստությունը, որ նա ոչ թե միանգամից հակահարցակման է անցնում, ասելով, որ դուք ստախոս եք, նման բան չի եղել իմ մեջ, ես այդ տրամադրությունը չեմ ունեցել, այլ ընդհակառակը մեղմությամբ, կարելի ասել հայրական սիրով, որ իր սրտի մեջ ուներ, սկսում է դաստիարակչական աշխատանքը։ Ամբողջապես այս երկրորդ եւ ոչ որ չափով նաեւ երրորդ գլուխները, երբ որ մենք կարդում ենք, մեզ որպես ծնողներ, ձեզ որպես ծնողներ, եթե կան, շատ օգտակար է ընկալելու եւ հասկանալու համար, թե ծնողը ինչպես կարող է մոտենալ իր զավակին, եթե նույնիսկ զավակը սխալ է։ Բայց մենք այս վիճակը չենք կարող պահել, ցավոք սրտի, որովհետեւ ունենք նյարդերը տեղիք տալու մեծ փափակ ագամայից, ունենք շուտ բարգանալու միտում, ունենք ներքին հպարտություն, իսկ Պողոս Առաքյալը այդ խոնարհությունը ուներ, չխոնարվեց թեսաղոնիկեցիների առաջ, որպիսի թեսաղոնիկեցիները ասեին, այլ տեսակ ինչ թույլ էր, ամեն ինչ ասեցինք, ինչ ասես ասեցինք իր մասին, բայց միևնույնն է, ձայնը չելավ, որտեղ չէր կարող մեր դեմ խոսել, այլ խոնարվեց միաժամանակ ցույց տալով սերը, հայրական սերը։ Այս գլուխի մեջ մենք սկսում ենք հասկանալ, որ ամեն ինչ կարելի է հաղթել սիրով։ Քրիստոնեության համար, քրիստոնեության մեջ, մեզ քրիստոնյաներիս համար չափազանց կարևոր է սիրո ճիշտ դրսևորումը։ Պատկերացրեք, ես կարող եմ ձեզ շատ սիրեմ, բայց դեռևս դրսևորման եղանակները իմ մեջ մշակված չլինեն։ Դուք կարող եք որևէ մեկին շատ սիրել, բայց երբ որ հանգարծակի պահը գա, որտեղ որ պիտի ձեր սերը արտահայտվի փոխանակ բարգության, չկարողանաք տիրապետել ձեզ։ Դա չի նշանակում, որ չեք սիրում, դա նշանակում է, որ այդ սերը իր գործնական արտահայտությունը դեռևս չի գտել, այսինքն պրակտիկան, փորձառությունը դեռ չկա սիրո։ Իսկ Պողոս Առաքյալը, քանի որ ադելությամբ լցվելուց հետո քրիստոնյաների նկատմամբ միանգամից կարողացել էր դարձի գալ եւ սիրում էր Քրիստոսին, իր համար չկար Քրիստոսից ավելի մեծ սեր։ Հետեաբար ինքը մարդուն նայում էր Քրիստոսի աչքերով, մարդուն նայում էր Քրիստոսի միջով։ Եվ դա շատ կարևոր է, երբ որ առիթ է լինում, մարդկանց ասում են, որ գիտեք, դուք Աստծուն ագնոցի նման պիտի հագնեք, Քրիստոս ձեզ համար պիտի լինի այդ պրիզման, որի մեջով որ դուք աշխարհին պիտի նայեք։ Իրական կյանքում այո, բազմաթիվ անարդարություններ կան, բազմաթիվ տրամաբանությանը չհամապատասխանող իրավիճակներ կան, վիճակներ, որտեղ որ մարդը կարող է խեղճանալ, ընկճվել, կորցնել իր տիրապետումը, ինքն իրանձի տիրապետումը, ենթարկվել բազմաթիվ փորձանքների, փորձությունների եւ չկարողանա ելքը գտնել դրանում, արդյունքում հիվանդություն, հոգեկան խնդիրներ, նյարդային խնդիրներ, ընտանեկան խնդիրներ, անձնային անհանգիստ վիճակ։ Բայց երբ որ մարդը սկսում է Քրիստոսով նայել աշխարհին, փոխվում է իր հայացքը աշխարհի նկատմամբ։
Դա նշանակում է, որ եթե տեսնում ես անարտարությունը, բորբոքվում ես, բռնկվում ես, երբեմն տղամարդիկ կան, չէ, մի քիչ ավելի շատ անարտարություն տեսնելով սկսում են հայոյախարն բարեր բերանից դուրս թողնել, քրիստոնյա լինելով այլևս դու ուրիշ ձև ես նայում։ Դու սկսում ես մտածել, թե ինչ կարող ես անել, որպեսզի այդ անարտարությունը հարթվի, եւ ոչ թե ավելի սխմել, ճնշել, դարձնել դա ավելի խոց, որ իր կարելի է միշտ անդրադառնալ։ Փոխվում է մեր մոտեցումը կյանքի անարտարության նկատմամբ։ Այսպիսին է Պողոս Արաքյալը։ Եվ Պողոս Արաքյալը ասում է եղբայրներ, անմիջապես ցույց է տալիս, որ ինքը ճանաչում է նրանց որպես եղբայրներ իրեն։ Նա դուրս է գալիս մարտնչելու Թեսաղոնիկեցիների դեմ, որովհետև իր նկատմամբ ամբարտավանություն է տեղի ունեցել, բայց միաժամանակ այդ մարդը սկսում է խոնարհության մեջ եղբայրներ ասելով ցույց տալու համար, որ նա չի եկել, որ ստորացնի, նա գալիս է այս նամակով, որպեսզի բացահայտումներ անի եւ ոգեվորի նրանց իրենց հավատքի մեջ, որ հանգարց ու հանգարց չշեղվեն։ Եվ ասում է, դուք շատ լավ գիտեք, ես ինչ քաշեցի, ինչերի առաջ կանգնեցի Ֆիլիպեում եւ այլն եւ այլն։ Ուզում է ասի, որ դուք ինչի եք ինձ մեղադրում։ Չէ՞ որ ես տանջվեցի այն քարոշչության համար, որ արել եմ ձեր մեջ։ Ինչի եք կարծում, որ ես եկա ուղղակի ձեզ խաբելու, մոլորեցնելու։ Եթե այդպես էր, չէի չարչարվի, մի թեթև նեղությունից կփախնեի, կգնայի։ Քրիստոս ավետարանի մեջ մի հատված ունի, ասում է, որ որովհետև վարձկան է, եւ երբ որ հոդը վնասվի, վարձկանը պիտի թողնի եւ փախնի հոդին, մոտավորապես այս պատկերացումով։ Իսկ ասում է, բարի հովիվը իր անձն է դնում իր ոչխարների վրա։ Հիմա Թեսաղոնիկեցիներին թվում է, թե Պողոս Արաքյալը վարձկան է, դրա համար թող է փախել, է իրենց մեջ էլ այսպես վիճակ է սկսվել, բայց ինքը ուզում է ցույց տալ, որ ինքը Քրիստոսով բարի հովիվն է նրանց։ Երբ որ մեզ ինչ-որ մի բան է հանձնարարվում անելու, կամ ինքներս մեզ երբեմն կոչում ենք այդ անելիքի մեջ, չուզելով, շուտ ձանձրանում ենք, հոգնում ենք։ Երբեմն ասում ենք, «Այ, մեզ ինչ պետք էր այս բանը, մենք մտանք էս ամեն ինչի մեջ»։ Բայց իրականության մեջ յուրաքանչյուր հանձնառություն, որ մեր կյանքի մեջ դրվում է մեր առջև, դա որ նշանակում է, որ այնտեղ կա Աստծո կամքը, եւ այդ հանձնառությունը պետք է կատարվի։ Որպես քրիստոնյաներ, եթե մենք վստահում ենք Տիրոջը մեր կյանքը, նա մեր առջև բերում է, թույլ է տալիս, որ այնպիսի վիճակներ ստեղծվի, որտեղ որ մենք պիտի փորձությամբ հաղթահարենք եւ անցնենք։ Մենք չգիտենք, թե կյանքի որ պարագային Աստված ինչ է պահանջում մեզ անելու, եւ առավել եւս մենք ուրախ պիտի լինենք անելիքի մեջ, որովհետեւ հավատքը գործերով է արդարացվում։ Երբեմն մենք մեզ տկար կարծելով գործերի մեջ չենք մտնում, զգուշանում ենք, նմանվում ենք այն մեկ լյուման թաքցնողին։ Ուրեմն երբեք ու երբեք չպիտի խուսափենք դժվարություններից, չարչարանքներից, եթե մեր արարքները արդար են, քրիստոնյական ոգու մեջ են, Աստծո կամքի համաձայն են։ Շատերը տան մեջ այսօր տղամարդիկ ծուլանում են, չէ՞, նույնիսկ տան գործերը չեն անում։ Ասում ենք, ինչ է եղել, ինչ ես ծուլացել, դե աշխատանք չկա, չեմ աշխատում դրա համար։ Այ եղբայր, աշխատանք չկա, քո տանդ գործերը արա։ Ինչի ես հասցնում բանը նրան, որ կինը դել դժգոհի քեզանից, զավակները դել դժգոհ են քեզանից։ Հա, գիտենք, որ հոգեբանորեն ճնշվում ես, ընկճվում ես, որ չունես աշխատանք, չունես վաստակելու հնարավորություն, բայց ունես քո զավակի սերը, ներկայությունը, քո կնոջ ոգևորությունը մշտական պահելու քո կյանքի մեջ։ Եվ այդտեղ կա հոգեբանական այդ դեպրեսիվ վիճակը, ընկճախտը, որ սպանում է մարդուն, եւ կա նաեւ հոգեոր ծուլության վիճակը, որովհետեւ այդ ամեն ինչը մարդուն տանում է ծուլության, զրկում է փափագից արարելու, ստեղծելու, աշխատելու։ Ուրեմն որևէ դժվարություն քրիստոնյային խոչընդոտ չպիտի դառնա հավատքի գործը միշտ կյանքի կոչելու։ Հետևաբար, սիրելիներ, Պողոս Արաքյալը այդ չարչարանքների մեջ երջանկություն էր տեսնում, ինչպես որ բոլոր նահատակ սրբերը, որովհետև ինքը գիտեր, որ այդ չարչարանքը հանուն Քրիստոսի է տանում եւ իր ծրագիրն է իրականացնում, Քրիստոսի ծրագիրն է իրականացնում կյանքում։ Պողոս Արաքյալն ուրախանում է, հիշեցնելով Թեսաղոնիկեցիներին, որ չեք հիշում, ասում է, ինչ քաշեցի ես, մինչև ձեզ քարոզեցի, հետո փախա հասա մինչև Ֆիլիպե դրա համար։ Եվ ամենահետաքրքիրը, ասում է, ես ոչ մոլորությունից էր, ոչ պղծությունից եւ ոչ էլ նենգամտությունից էր իմ քարոշչությունը։ Այսինքն, երբ որ քարոզվում է բարին, չի կարող այնտեղ լինել նենգամտություն, որովհետեւ
երբ որ մենք Աստծո անունը տալիս ենք, բայց քարոզում ենք այն, ինչ որ մենք ենք ուզում քարոզել, դա այլևս խոսքի փոխում է, նենգափոխություն է, շահամոլություն է ծնում։ Այսօր մենք կարող ենք տեսնել շատ քարոզիչներ, բազմաթիվ քարոզիչներ, ովքեր որ չեն էլ երկյուղում, թե մենք ինչ ենք քարոզում, իրենք իրենց հարցնեն, լավ, ինչ ենք քարոզում մենք, արդյոք արմատով է մեր քարոզչությունը, թե ոչ։ Պողոս Առաքյալը, հիշում եք, ներածության ժամանակ ասացի, մինչև չգնաց Պետրոս Առաքյալի մոտ, չսկսեց իր քարոզչությունը, չնայած որ երկուսն էլ առաքյալներ էին, բայց նա ասեց, ես պիտի գնամ Քրիստոսին անմիջապես, տեսնողին, շոշափողին, նրա հետ հաց կիսողին տեսնեմ, որ հասկանամ ում մասին եմ խոսում, ինչի մասին եմ խոսում։ Իսկ այսօր մարդիկ ուղղակի Աստվածաշունչը վերցնում են, բացում են, ուզած տողը կարդում են և ասում են բլա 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 բլա։ Հետո էլ կողքից իմացող ասում է, ինչ եք ճղայնանում, Տեր այր, նույն Աստվածաշունչն են կարդում մարդիկ, Աստծո մասին են խոսում մարդիկ, Աստծո մասին ով ասես կարող է խոսի, դևերն էլ կարող են խոսել Աստծո մասին։ Հարց է, թե ինչ են խոսում, հարց է, թե ինչ Աստծո կերպար է փոխանցվում մարդուն, որ Աստծո պատկերին է փոխանցվում մարդուն։ Չէ՞ որ մենք ենթարկվում ենք մեր առաքելական հայրական ժառանգությանը։ Ես չեմ կարող սնվել ուրիշ աղբյուրից, եթե ես առաքելական եկեղեցու զավակ եմ, ես պիտի սնվեմ այն աղբյուրից, որ իմ եկեղեցվո հայրերն են թողել ինձ։ Եթե ես ուրիշ աղբյուրի ջուր եմ խմում, ես չեմ կարող վերադառնամ այդ աղբյուրի տարածքում ծավալեմ իմ կենագործունեությունը, որովհետև ես այնտեղ եմ այլևս։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, ես, որ եկա ձեզ մոտ, ես չփոխեցի այն խոսքը, որ Տիրոջից ինձ էր փոխանցվել, ես Քրիստոսին եմ ձեզ բերել։ Հետևաբար շատ կարևոր է, թե ինչու ես քարոզում, ինչու ես խոսում, հանուն ինչի ես անում դա։ Եվ Պողոս Առաքյալը Քրիստոսի անվան համար էր անում, Քրիստոս քարոզելու համար է անում, Քրիստոսին հասցնելու համար է անում մարդուն։ Հետևաբար ինքը շատ ունի, եւ որբիսի աբացուցի, որ շատ ունի, ասում է, դուք մոռացաք, գիշեր ու ցերեկ էի քարոզում ձեզ, իմ սեփական ձեռքերով աշխատում էի եւ ապրում էի։ Գիշերն ու ցերեկն էլ հետաքրքիր է, դա նշանակում է, որ համայնքի մեջ եղել է ժամանակ, երբ որ գիշերով է քարոզել, որտեվ ցերեկը աշխատել է մարդը, վրանագործեր, եղել է ժամանակ, որ ցերեկն է քարոզել, որտեվ գիշերն է աշխատել։ Հետևաբար միշտ կարողացել է իր աշխատանքը եւ իր առաքելությունը իրար հետ համաձայնեցնել։ Ցույց է տալիս Թեսաղոնիկեցիներին, որ ես ոչ մի բան ձեզանից չեմ ուզել, ոչ մի նյութական օգնություն ինձ, բայց շատ հետաքրքիր շեշտադրում է անում, ասում է, որպես Քրիստոսի առաքյալներ, ասում է, կարող էինք ուզել ծանրություն դառնալ ձեզ, բայց համեստ եղանք ձեր մեջ, ինչպես մի դայակ, որ մանուկներ է խնամում։ Երբեմն հավատացյալներ կան, չէ՞, որ գնում ենք տնորդնեքի կամ գնում ենք ինչ-որ արարողություն անելու, ստիպում են, Տեր այր ջան, սա պիտի վերցնես անպայման, հա, գումար են տալիս, որպես շնորհակալություն, Տեր այր ջան, սա պիտի, մշակն իրա վարձին արժանին է, մենք գիտենք, որ դու պարտադիր պիտի վերցնես սա։ Իրանք մտածում են, որ դա պարտադիր պայման է հոգևորականին վարձադրելը։ Որպես Քրիստոսի առաքյալներ, Քրիստոսի խոսքը տարածողներ, կարող ենք վերցնել, երբեմն չենք վերցնում մարդուն ծանրության մեջ չտնելու համար, երբեմն չենք վերցնում նեղություն չտալու համար, երբեմն էլ վերցնում ենք, որպիսի դիմացինը սովորի նաև ողորմություն անել, ասում եմ, թող տա իրեն ողորմություն դառնա դա։ Հետևաբար հասկանում եք, Պողոս Առաքյալը ասում է, որ մենք կարող ենք դա անել, այսինքն իրավունքը Քրիստոսից ունենք, որ ձեզ ծանրություն լինեինք, բայց չեղանք, եւ ինչու, որովհետև ասում է, ձեր նկատմամբ դայակի նման էինք։ Այստեղ անմիջապես փոխվում է ամբողջ խոսքը Պողոս Առաքյալի։ Եթե մինչև այս Պողոս Առաքյալը եղբայրներ էր ասում, ցույց էր տալիս իր եղբայրական սերը եւ հավասարությունը նրանց, հանկարծ միանգամից սկսում է շատ փափուկ ձևով, բայց գեղեցիկ ձևով ցույց տալ, որ եթե ես ձեզ եղբայրներ եմ համարում, իմացեք, որ իմ սրտի մեջ ես ձեր դայակն եմ, դուք էլ իմ զավակներն եք։ Ուրեմն ինչքան է սիրում ինքը իր համայնքին, իր ստեղծած համայնքին, որ մայրական սեր է ցուցաբերում, դայակություն է սկսում անել նրանց, խնամք է ցույց տալիս մայրական։ Պատկերացրեք, այդ նույն սերը համայնքի պետք է ունենանք յուրաքանչյուր հոգևորական մեզ հանձնված հոդի նկատմամբ։
Այդ նույն սերը պետք է յուրաքանչյուր հավատացյալ ունենա իր համայնքի համար, իր եկեղեցու համար, որովհետև մի բան է, երբ որ մայրն է սիրում զավակներին, մի բան է, երբ որ զավակներն են իրար սիրում նույն խնամքով եւ հոգածությամբ։ Դուք հասկանում եք, մենք կոչվում ենք քրիստոնյա, բայց իրականության մեջ այդ խնամքը, հոգածությունը մեր սրտերի մեջ չկա։ Դրան հակառակ կա չարությունը, հակառակությունը, իրար չսիրելու, իրար չհանդուրժելու ոգին, իրար հետ միշտ թարս լինելու, համակարծիք չլինելու։ Ուրեմն, սիրելիներ, Պողոս Արաքյալ այդ հոգածությունն է մեզ սովորացնում, ինչպես որ Քրիստոս սովորացրեց։ Քրիստոսի զոհաբերությունը բավարար է մեզ։ Ուղղակի մենք երբեմն մեզ ասում ենք, մենք չենք կարող Քրիստոսի նման լինել, բայց կարող ենք Պողոսի նման լինել։ Մենք երբեք քրիստոնյայի չենք սպանել գիտակցաբար։ Պողոսը սպանեց Ստեփանոսին, բայց միաժամանակ Պողոսը այնպես դարձի եկավ, այնպես ընդունեց Հիսուս Քրիստոսին, որ մարդը կարող է մայր դառնալ ինչ որ համայնքի համար, իր սիրով, իր ջերմությամբ, իր ներքին տրամադրությամբ։ Սա մեծագույն պարգև է, որ Աստված տալիս է յուրաքանչյուր մեկիս, հոգ տանել մեկս մյուսիս համար։ Իսկ մենք եթե եկեղեցու մեջ մեկին հիվանդ տեսնենք, մեզնից հրենք մի կողմ, ասենք դու ինչ ուզում ես թող լինի, մենք ստեղ լավ ենք, խմբով հավաքվենք, տիրոջ աղոթենք, թողեն հիվանդը գնան տեղի, ինչ ուզում է լինի, սխալ ենք ապրում, որովհետև մենք մերժում ենք մեր հիվանդ օրգանին, փոխանակ ընդունենք, կամ եթե չենք կարող բուժել, աղոթենք, ասենք Տեր Աստված, զորացրու ես մարդուն, ուշ տուր ես մարդուն,